Բարև ձեզ բարեկամներ, Փակ TV-ն նորից շարունակում է իր հաղորդումները եւ պիտի ասեմ, որ այսօր մեր տաղավարը վերածվել է մի ինքնատիպ ցուցասրահի, քիչ հետո դուք դրանում կհաջողվեք, երբ ներկայացնեմ մեր այսօրվա հյուրերին, իսկ այսօր մեր ցանկալի հյուրերն են հրաշալի մի ամուսնական զույգ, նկարիչ, դիզայներ, քանդակագործ, ուսուցիչ Շավարժ Սիմոնյանը եւ պրոդյուսեր նրա վերջին 3 տարիների կյանքի անբաժան ընկերը Գայանե Սիմոնյանը։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Նախ ուրախ եմ, որ դուք մեր տաղավարում եք եւ հիմա եթե մեր ռեժիսորը ընդհանուր պլանով ցույց տա տաղավարը, մարդիկ կհամոզվեն, որ այն իսկապես վերածվել է մի ինքնատիպ ցուցասրահի։ Սիրելի բարեկամներ, մի զարմացեք, որտեղ այս բոլորը ինչ տեսնում եք Շավարժ Սիմոնյանի աշխատանքներն են։ Իսկապես մի բացառիկ, այսպես վառ անհատականություն, որի աշխատանքները շատ հաճախ կարող են նաև զարմանք առաջացնել։ Շատ ցավում է, որ արդեն 35 տարից ավելի ստեղծագործող այս ազնվորության մասին մենք շատ քիչ ինֆորմացիա ունենք։ Երևի դա նրա համար, որ Շավարժը, ինչպես նաև Գայանեն, ապրել են Հայաստանից դուրս, բայց իրենց միավորել եւ բերել է Հայաստան, բայց այդ մասին քիչ հետո Շավարժ նախ որտեղ եք ծնվել, ինչպես եք ձեր անցկացրել ձեր մյուս տարիները Հայաստանում եւ Հայաստանից դուրս եւ ինչ առիթով։ Ես ծնվել եմ սիրուն տեղ Իջևանում։ Շարունակ ապրել ենք ստեղծագործել եմ Շավարժ, դուք հայերեն լավ եք խոսում, մի փորձեք անտել ռուսերեն, չէ՞ Գայանե։ Շատ լավ եք խոսում։ Հա, ես հասկանում եմ, որ իհարկե դուք մեծ մասը ձեր կյանքի հարց եք կացել Ռուսաստանի Դաշնությունում, բայց վերմայ լեզուն չեք մոռացել եւ մենք զրուցում ենք, դուք շատ լավ խոսում եք, չգիտեմ ինչ եք հիմա կաշկանդվում։ Գուցե այդ մեր զրույցը մի փոքր շարունակի Գայանել եւ ամեն ինչ իր տեղը կգնի Գայանե։ Այ շատ լավ է, որ Շավարժը ծնվելով Իջևանում ընտրել է արվեստը, չի գնացել քաղաքակրթություն, մենք դրա փորձ ունենք, բայց ամենակարևորը, երբ նա սկսեց ստեղծագործել եւ աչքի ընկնել, պատկերացնում եք, մենք նրա մասին պատկերացում անգամ չենք ունեցել։ Իսկ երբ ես այս վերջին մի քանի շաբաթների ընթացքում ծանոթացա նրա ստեղծագործություններին, նրա կատարած աշխատանքին, ինչ որտեղ նաև զարմացել է, որ մենք անտեղյակ ենք այդ ամենից։ Այ դուք որպես նրա կյանքի վերջին 3 տարիների անբաժան ընկերը, ես կուզենայի, որ նախասեիք, ինչպես եղավ, որ դուք միասին եք, որտեղ ես գիտեմ, որ դուք էլ երկար տարիներ ապրել եք Միացյալ Նահանգներում։ Այո։ Եվ հա, ձեր միավորումից հետո վերադարձել եք Հայաստան։ Նախ այդ մասին, ինչպես եղավ դա։ Իհարկե պատմությունը շատ գեղեցիկ է եւ երկար, բայց կարճ ձևով ասեմ, մեզ միացրեց սերը եւ դա մենք որոշեցինք, որ ես Ամերիկայից գամ Հայաստան, Շավարժը Ռուսաստանում է, Ռուսաստանից եկավ այստեղ եւ քանի տարի ձգտում էի Հայաստան գալ, չէր ստացվում։ Ինչ որ ճակատագիրը 22 թվին մեզի միացրեց այստեղ Հայաստանում եւ այդպես շարունակում ենք Հայաստանում ստեղծագործել եւ ներկայացնել Շավարժ Սիմոնյանի աշխատանքները։ Դե ես պիտի ասեմ, որ դուք իսկական պրոդյուսեր եք, որ չնայած բոլոր դժվարությունների որոշել եք Շավարժի աշխատանքները իսկապես արժանորեն ներկայացնել մեր հանրությանը։ Երբ բարեկամներ, ես պիտի ասեմ, որ Փակ TV-ում այսուհետ դուք կարող եք բարբերաբար դիտել Շավարժ Սիմոնյանի աշխատանքների մասին պատմող մի շատ հետաքրքիր ինքնատիպ տեսահոլովակ, որը կարծում եմ մեր ունկնդիրներին հնարավորություն կտա ավելի մոտիկից ծանոթանալու նրա աշխատանքներին եւ ամենակարևորը դուք հնարավորություն կունենաք նաեւ ձեռք բերել Շավարժ Սիմոնյանի աշխատանքները այդ առումով Գայանեն մեզ կօգնի, իսկ Շավարժը միայն ուրախ կլինի։ Անպայման։ Այո։ Շավարժ, սովորաբար երբ ստեղծագործում է, նա միայն իր համար չի ստեղծագործում, ստեղծագործում է բոլորի համար։ Այ դուք երբ զգացիք, որ արվեստը ձերն է,
որ դուք պիտի գնաք այս ճանապարհով։ Ինձ մաման փոքր վախտը տարեց մակապարտեզ։ Ինձ դուրս չեկավ ճիշտ ասած մակապարտեզը ու մաման ինձ առաջարկեց գնանք դեպի արվեստանոց քերոս իմ քերիս։ Ստեղծագործող է եղել։ Այո։ Քերոս է գալիս։ Ու ես այդ ձև մաման բերեց ինձ արվեստանոց քերոս։ Ես սիրահարվեցի այնտեղ, ծանոթացա արվեստին այդ փոքր վախտը 4 տարեկանում ու ես հասկացա, որ այս իմ տեղն է։ Ու մաման հանգիստ ինձ թողեց։ Պաստորեն դու ընտրությունը կատարեցիր արդեն 4 տարեկանում։ Այո, դա։ Իսկ որպես ես պրոդյուսեր Շավարշիկինը կարծում եմ ինքը ծնվել է այդ նվերով։ Ծնվել է նկարիչ եւ քանդակագործ։ Իսկ ինչով է Շավարշը ձեզ տարբերվում մյուս ստեղծագործողներից։ Ինչ անհատականություն է։ Շատ յուրահատուկ գաղափար ունի, իր միտքերը, տաղանդը շատ տարբեր են, շատ ուժեղ են։ Նախ ինքը շատ բարի անձ է եւ այդ բարիությունով Շավարշը ուզում է, որ օգտակար լինի բոլոր աշխարհին այդ նվերը, որ Աստված իրան ա տվել, իր միտքերը ինչ որ գալիս են, ստեղծագործում է եւ միայն հույս, հավատք, սեր եւ abundance իրեն աշխատանքները բոլոր դա իրեն բոլոր ժողովրդին, որ ցուցադրել հույս, հավատք, սեր եւ abundance-ը, ինչպես են հայերեն ասում, կներեք, ես էլ շատ հայերեն բառերից չասենք անգլերեն։ So կարծում եմ իրեն մոտ դա ընդհանրապես բոլոր արվեստագետները կարծում եմ կհասկանան, իրանք յուրահատուկ նվեր ունեն իրենց մեջ եւ Շավարշը այդ շատ տարբերվում է իմ համար իրեն գաղափարից, իր բարիությունից, իր մարդկային տեսողությունից, իր positive էներգիից, ես իրեն Շավարշին տեսնում եմ շատ տարբեր։ Ինքնատիպ, իրոք, ինքնատիպ ստեղծագործող է, Շավարշ, որպեսզի մեր զորիցը այսպես ավելի գործնական եւ ավելի շոշափելի դառնա, առաջարկում եմ մենք հիմա լուր երաժշտության ներքո մի քանի րոպե հետևենք քո աշխատանքներին, որ դու ունես, եւ կարծում եմ, որ հեռուստադիտողը ել ավելի այսպես ամբողջական պատկերացում կունենա Շավարշ Սիմոնյան ստեղծագործողի մասին, իսկ Գայանեն էլ իհարկե հետո կլրացնի այդ ամենը քո աշխատանքների հետ կապված։ Մենք հիմա սիրելի բարեկամներ դիտում ենք մի շատ կարճ տեսանյութ Շավարշ Սիմոնյանի աշխատանքների մասին, որից հետո շարունակում ենք մեր զրույցը։ Հայազգի նկարիչ, դիզայներ, քանդակագործ, ճարտարապետ եւ դասախոս Շավարշ Սիմոնյանը այսօր էլ շարունակում է ստեղծել ազգային եւ համաշխարհային ժառանգությունը պատկերող անհատական հրաշագեղ աշխատանքներ։ Իդեպ դրանց թիվն անցել է 500-ը։ Ինչպես նշում է նրա կյանքի վերջին 3 տարիների անբաժան ընկեր պրոդյուսեր Գայանե Սիմոնյանը, իր ամուսինը իսկապես արդարացրեց բոլորի սպասելիքները։ Այսօր էլ արվեստագետի աշխատանքը գնահատողները կարող են ձեռք բերել նրա իսկապես ինքնատիպ ու նմանը չունեցող գործերը։ Սերի բարեկամներ, պրոդյուսեր Գայանե Սիմոնյանն ու նկարիչ քանդակագործ դիզայներ ուսուցիչ Շավարշ Սիմոնյանն են մեր տաղավարում։ Ես իհարկե ուրախ եմ, որ դուք այսօր մեր հյուրն եք։ Մենք դիտեցինք կադրերը, պատկերացում արդեն որոշակի ունենք, քայլը իսկապես հրաշագործ գործեր են։ Ես պիտի ասեմ, որ տեսեք,
Արարատ սարը, որը Շավարշի ստեղծագործությունների հիմքում միշտ կա, ինձ շատ ուրախացնում է։ Շավարշ, դու ինչու ես դրել հենց Արարատը, չէ՞ որ հիմա ասում են Արարատը մոդայիկ չի։ Հարցը մոդայիկի չէ, հարցը առաջի դեպքում դա մեր իստորիան է, Մեր պատմությունն է մեր։ Արարատը այդ հրաշք սար է, մասիս։ Ես շատ սիրում եմ ու այդ սերը վերադարձնում է Արարատը ինձ։ Ես զգում եմ Արարատին։ Շատ մարդիկ չեն հասկանում, կարող է հասկանում են։ Ես զգում եմ քո մեջ։ Այո, ես զգում եմ կրկնակի սերը։ Խորվիրաբը, ստեղ խորվիրաբն է, ես արդեն հասուն վաղտ, որ եկել եմ Հայաստան, ես խորվիրաբ դիմեցի, ընդեղից շատ հրաշալի երևում է Արարատը, շատ սիրուն տեղ է, խորվիրաբը շատ, ես շատ եմ սիրում, սերը շատ դժվար է, սենց բարերով ասես, պիտի զգաս։ Գայանը, մենք քիչ առաջ դիտեցինք Շավարշի աշխատանքների այսպես մի հետաքրքիր շարք եւ դրանք իսկապես շատ այսպես բացառիկ ինքնատիպություն ունեն։ Այ դու ինչ կավելացնես, ինչով է հենց այդ աշխատանքները տարբեր մյուսներից, չէ՞ որ Շավարշը ասեց, հասկացանք արդեն, սերն է առաջին հերթին։ Դու ինչ կավելացնեիր։ Ես կարող եմ ասել, ես ներկա եմ Շավարշի կողքը եղած այս 3 տարում, որ 20-ից ավելի գործեր է սարքել եւ սարքում է դեռ, ամեն օր աշխատում է վրան, ամեն մի գործը տարբեր է իրեն, տարբեր իմաստներ է, տարբեր գործ է, ինչպես տեսնում եք, տարբեր գործերը, սա փոքրերն եք դեռ բերած, որ հարմար էր, իհարկե, մեծերը կա դեռ 20-ից ավել, 24-25 թվից արդեն 22 հատ գործ աշխատել է, սարքել է, եւ ես տեսնելով, որտեվ ես փոքր տարիքից արվեստն եմ շատ սիրել, տարբեր նկարիչների հարգում եմ, ամեն մեկը տարբեր իմաստ ունեն, իսկ ես տեսնում եմ Շավարշի միտքերը, հասկանալով արվեստը, տարբեր միտքերով ստեղծում է այդ ամբողջը, որը տալիս է նորից հույս, հավատք, սեր եւ abundance, հաջողություն է բերում բոլորին։ Առատություն, այո, առատություն է բերում։ Ամբողջ գործերը positive energy է, ով դա հավատքով է։ Դրա համար հույսը, հավատքը շատ կարևոր է։ Հավատքը երբ որ ունեն մարդիկ, երբ որ Շավարշի գործերը անցյալում էլ առել են, թանգարաններում է եւ այլն, եւ դեռ հիմա էլ ով որել առնի, դրանք իրանց միայն հաջողություն է բերելու, իրենց հավատքով, որովհետեւ այդտեղ positive energy-ները շատ ուժեղ է, Շավարշի գործերը, իհարկե մանրամասները դժվար է բացատրելը, բայց դա արվեստագետի իմաստով, որ իր գործերը ինչպես է ստեղծում հատուկ աղոթքներ կա մեջնել։ Շից անկեղծ ասած միշտ զարմացել եմ ստեղծագործ մարդկանց ինքնատիպությամբ, բայց պիտի խոստովանեմ, որ Շավարշը իսկապես նոր երևույթ է մեր մշակույթի աշխարհում եւ ես հիմա տեսեք անգամ մեր սեղանին դրած այս աչքը ժողովրդական մի լավ խոսք է, ասում են թալիսման է։ Ես հույս ունեմ այս աչքը մեր տաղավարին էլ, մեր ստուդիային էլ է հաջողություն բերելու։ Փակ TV-ին իհարկե միշտ հիշելու է Շավարշի այստեղ գալ եւ այն որ մեր տաղավարը այսօր Արարատի հետ վերածվել է մի ինքնատիպ ցուցասրահի, դա նույնպես հավատքի նշան է։ Դուք հասկացաք, որ Փակ TV-ում նույնպես գնում են այն ճանապարհով, ինչի մասին Շավարշը ասաց, մեզ համար շատ կարևոր է պատմությունը, մեր մասիս Արարատը, եւ նա ով կարող է դա ուրանալ, պետք է նման մարդկանցից հեռու մնալ։ Դա է, որ ուզում է Շավարշը ներկայացնել, դա Արարատ այո շատ է սիրում, ինչպես ասեց Շավարշը, սրտի մեջ է ապրում, ամեն արվեստագետի մեջ մի բան կա, որ ապրում է, բայց նաև տեսնում եք իր աշխատանքները տարբեր գործեր էլ ունի, որ գալիս է, այսինքն այս աչքն էլ դա չարից հեռու պաշտպանվելու համար է, բոլոր նկարները, գործերը Շավարշի ունի պատմություն, իհարկե, եւ անուններ։
յուրահատուկ անուններ։ Շատ իսկապես։ Շավարժ, ցուցահանդեսներ ունեցել եք։ Այո, մենք միշտ ամեն տարի ռեգուլար Այո։ ցուցահանդես ենք պարտադիր ցուցահանդեսնի ենք հրավիրում են մեզ ամենտեղ չենք հսնում գնանք ցուցահանդեսնի բայց փորձում ենք որ ամեն տարի անենք ցուցահանդես Եվ մարդիկ իհարկե գալով այո շատ մարդիկ տարբեր երկրից Ամերիկա հրավիրում են շուտով պիտի գնանք Ամերիկան ընդեղել են ցուցահանդեսնի հրավիրել ու տարբեր տեղեր Փարիժ հրավիրել են մենք չեն գնացել բայց նկարները ուղարկել ենք առանց մեզ բայց մեր նկարներով մեր ճուտիկներով Սրանք այն մի փոքր մասն է ձեր նկարները շատ Մենք խոսով 20 տարի ավել Ռուսաստանում լինելով ամեն տարի ցուցահանդես ունեցել է Շավարժը Ռուսաստանում շատ հայտնի է ինքը Ռուսաստանում Եվ քանի որ երկար տարիներ այնտեղ է ապրել հիմա Հայաստանը լինելով շատերը չճանաչելով Շավարժի գործերը մենք ուզում ենք շնորհակալություն հայտնել որ մեզի կանչեցիք ձեր այս հաղորդմանը դրա համար որ ցուցադրենք Շավարժի գործերը Բացի ցուցադրելուց ես մեր ունկնդիրներին ասացի որ մեկ ամիս շարունակ Փակ TV-ին իր գովազդային հոլովակով ներկայացնելու է Շավարժի աշխատանքները եւ այնտեղ կան ձեր բոլոր հարցերի պատասխանները ինչպես կարող եք կապվել այս հրաշալի զույգի հետ ինչպես կարող եք տեսնել այսպես մոտիկից շոշափել նրա բոլոր աշխատանքները այնպես որ օգտվեք այդ գովազդային հոլովակից եւ ես կարծում եմ նրանք ովքեր ձեռք կբերեն Շավարժ Սիմոնյանի աշխատանքները նրանք իսկապես շատ գոհ կմնան դե Երկար տարիներ ապրել եք Միացյալ Նահանգներում, ի վերջո ինչպես եղավ, որ որոշեցիք գալ Հայաստան, չէ՞ որ կարող եք Շավարժին շատ հանգիստ հրավիրել Միացյալ Նահանգներ եւ այնտեղ ձեր ամուսնությունը կնքել ու այնտեղ շարունակել ապրել, բայց դուք որոշեցիք գալ Հայաստան, ինչպես դա եղավ։ Natural է, այդ ամբողջը, երբ որ ամեն ինչը բնական է լինում, շատ հետաքրքիր է, պետք է հետևես սրտիդ խոսքին Սրտի կանչը, այո, սրտի կանչը Երբ որ մենք Շավարժի հետ ծանոթացանք ես շատ տարիներ որ ուզում էի Հայաստան գալը չհասցրեցի Շավարժի աշխատանքը սերը ինձի սենց մի անգամից ուզեցի թիքետս առնել եւ գալ եւ իրար հանդիպել եւ որ կողքին լինեմ Շավարժի եւ այդ մասերը որ կարիք ունի ինձ իրեն կողքը լինելու այս աշխատանքը իրար հետ մեր հասնենք երազանքներին իրար հետ դա եւ ես էլ Հայաստանը շատ կարոտել էի իհարկե որտեվ այստեղ եմ ծնվել Հայաստանում հետո եք տեղափոխվել այո ծնվել եմ հետո տեղափոխվել ենք Հայաստան Միացյալ Նահանգներում ես այնտեղ եմ տարի եք ապրել 44 եւ այդքանից հետո վերադարձեք Շավարժ Լավ, դու հասկանում եմ, որ որպես ստեղծագործող կարող ես քո շանսը օգտագործել ապրել Միացյալ Նահանգներում, ավելի շատ հայտնի դառնալ, ավելի շատ վաճառել, որտեղ ես այնտեղ մեր ստեղծագործներից շատերին եմ տեսել։ Հերո չգնամ մի փաստ միայն Զուլումին, որի աշխատանքները այսօր շատ բարձր է գնահատվում Միացյալ Նահանգներում, եւ ամենաէժան այդպես քանդակը, որ նա վաճառում է, սկսում է $50,000-ից Իշը նույնպես ինքնատիպ ստեղծագործող է Իդեպ սիրելի բարեկամներ ասեմ, որ մենք առաջիկայում նրա մասին հաղորդումը կներկայացնենք նաև ձեր ուշադրությանը, դուք կտեսեք, թե ինչպիսի ստեղծագործողներ ունի մեր ազգը աշխարհի տարբերակներում, մասնավորապես Միացյալ Նահանգներում։ Բայց լավ, դու որպես ստեղծագործող, պրոդյուսեր Գայանե Սիմոնյանի մոտ, ինչ գնահատեցիր այդքան բարձր, որ որոշեցիր քո կյանքը կապել այս հրաշքանոջ հետ։ Գիտեք, շատ մարդիկ չեն կարում լսեն, պիտի լսես, շատ կարևոր է, Գայանեն շատ ունի տաղանդ, լսումա բարերը, լսումա իմ սիրտը, ցանկություններս շատ կարևոր է պրոդյուսերի համար լինել այդպես բարակ նուրբ զգությունը այդ իր մեջ ունի
ես այդ շատ սիրել եմ իր պայքարը, շատ Անկոտրում կյանքը։ ուժեղ պայքարող մարդ է։ Դե գիտես, մեր ստեղծագործողները, ինչպես ժամանակին ասում էր մեր մեծերից մեկը, մեր հանճարեղ ստեղծագործողները, նրանք պարզապես մեծ երեխաներ են։ Նրանք երեխայի պես փխրուն հոգի ունեն, եւ եթե նրանց դու վիրավորում կամ նեղացնում ես, կարող է կոտրվել։ Այ կարծում եմ, որ քո եւ Գայանեի այդ ներդաշնակությունը օգնեց, որ դու ավելի մեծ ավյունով ստեղծագործեք։ Այդպես չի Գայանե։ Շատ ճիշտ է այդպես եւ այս կյանքում մի հոգի պետք ունես, կյանքի ճիշտ ընկեր, որ քեզ հասկանա։ Մույս կարծիքները ամեն մարդ իրեն կարծիք ունի, բայց երբ որ երկու զույգ ճիշտ են նույն գաղափարի վրա են կյանքում հասնում են իրենց նպատակներին եւ ուժեղ իրար հետ մտերիմ ընկերներ են լինում եւ այդ է մեր մեջ ես գիտեմ որ մինչեւ այսօր Աստված մեզ հասցրել է ես գիտեմ որ Աստված մեր բոլոր նպատակներին հասնելու է որը որ նպատակներն են մեր այո երբ գնալու ենք Ամերիկա այնտեղ ես արդեն որպես պրոդյուսեր կազմակերպել եմ շատ մեծ մարդկանց հետ, այսինքն ճանաչված, որը ցուցահանդեսները այնտեղ սպասում են Շավարշի հետ գնալ, մեծ ցուցահանդեսներ եւ այդպես մենք travel անենք, ինչպես international նկարիչ քանդակագործ է Շավարշը, համաշխարհային եւ դա է մեր երազանքը, որ մույս երկիներում, նահանգներում ցուցադրվի Շավարշի գործերը եւ բոլոր նոր սերունդին էլ սովորացնենք թե արվեստը ինչ կարևոր բան է այս կյանքում։ Շորժ, դե ստեղծագործողի համար շատ կարևոր են մի շարք ասենք հատկություններ, որ նա կարողանա դառնալ իսկապես լավ ստեղծագործ։ Այ քո կարծիքով ինչ է պետք, ինչ հատկություններ են պետք, որպեսզի ստեղծագործող մարդը կարողանա հասնել իր նպատակին։ Քո կարծիքով որպես նկարիչ, դիզայներ։ Ամենագլխավոր հարցը էդի նկարիլն է, մատիտով նկարիլն է, այդ առաջի քայլն է, որովը եթե մարդը ուզում է գնա ճարտարապետ, քանդակագործ, դիզայներ, այդ առաջի քայլն է, որ պիտի կարողանաս նկարել։ Այո, մատիտով, սովորական մատիտով, ինչքան շատ նկարում է, այնքան ուժեղանում է, ոնց որ սպորտային, սպորտ։ Ոնց որ մարզիկը, մարզիկ, մատիտով, որովհետև եթե մատիտով մարդը նկարիչը դժվար է վերաբերվում, դժվար է գնում, ուրեմն մյուս, որովհետև կրասկով, ներկով ավելի հեշտ է ստանալ ֆորմա, չէ՞։ Ուժատը ֆորմը, հա, այդպես աշխատանքով, միայք աշխատանք, ոնց որ մեր Այվազյանը, Այվազովսկի ինքը շատ աշխատող մարդ է եղել, դրա համար հասել է ձև, պիտի աշխատես, անընդհատ աշխատես, դե, ես կարծում եմ, որ Շավարշից աշխատասեր մարդ չկա ավելի չէ, դրա համար է ես իրան շատ սիրում հարգում եմ, որտև աշխատասեր է, խելացի է եւ ավարտած է Ռուսաստանում 6 տարի է ինքը դպրոցը գնացել հատուկ նկարչական, սովորել, դեռ այրունի մեջ դա եղել է, բայց ուսումով ավարտել է դա եւ անշուշտ ուսումը շատ կարեւոր է բոլորիս համար։ Իսկ Շավարշի աշխատանքների մեջ կա մեկը, որ ձեզ համար ամենահոգեարազատն է, որ կուզենայի կառանձնացնել։ Դժվար հարցում է իրեն ամեն գործ ինձ համար շատ հետարքիր է, շատ գեղեցիկ է, բայց կարամ ասեմ հրեշտակը նկարը ունի, որ 2019 թվին եղել է պահ, որ Շավարշը եկել է Հայաստան, իրենց կանխազգացումները ստեղծել է այդ մեծ գործը, շատ մեծ Արարատ սարը եւ հրեշտակը, զգացումը իրեն, որ մեր Հայաստանում այդ ժամանակ շատ տխուր վախտ էր, որ պատերազմն էր սկսել։ Իր զգացումը այդ նկարը, որ նկարել է, քանդարկել է, պատերազմ է սկսել դրանից հետո։ Դա շատ իմաստով է, շատ հուզվիչ է, թե ինչպես Շավարշը այդ միտքերը եկել են, տեսել են։ Դա է գեղեցիկ մասը, որ երբ որ այդ միտքերը եկել է, գալիս է իրեն մեջը, այդ բոլորը ինքը տեսնում է եւ ստեղծագործում է։
Շնորհ ես իհարկե շատ ուրախ եմ ձեր զույգի համար, որտեղ դուք մեկ այդ մյուսի լրացնում եք եւ ամենակարևորը մեկ այդ մյուսի հավատով եք նայում, որտեղ վաղվա օրը դες համար շատ կարևոր է, վաղվա օրը կարևոր է նաեւ մեր երկրի, մեր ազգի, մեր պետության համար եւ ես շատ ուրախ եմ, որ դուք այդ օրը դիմավորում եք Հայաստանում եւ հավատում եք, որ վաղվա օրը լավ է լինելու։ Համամիտ եք։ Անպայման ու մեզանից է դա կախված, մենք պիտի սիրենք իրար, մենք պիտի սիրենք, իսկապես սիրենք ու միասնական լինենք, միասնությունը մեր ամենակարևոր բանն է։ Գերը պատահական չի, որ ձեր, այսպես ասած, ապրելու ստեղծագործելու գլխավոր կարգախոսը սերն է, հավատը, առաքինություն եւ ամեն ինչի նվիրումով մոտենալը։ Այո, պետք է բոլորը սա կյանք է։ Կյանքը վերև ներքև է, ինչպես են ասում, ռոլերկոստեր։ Կյանքում պետք է պայքարենք եւ ինչ երազանք ունես, մեր ձեռքից է կապված հասնել այդտեղ։ Պետք է գաղափարը մարդկանց փոխվի, պոզիտիվ դառնան, որովհետեւ բոլորն էլ անցյալ ունեն, կյանքը այդպես է, բայց ինչ է անցյալի թուլությունը, պետք է բոլորս միանանք իրար հետ, թե արվեստագետ, թե շատ մենք ավարտած եւ շատ խելացի հայեր ունենք, բոլորս միանանք իրար հետ եւ փոխենք այդ պոզիտիվ էներգիով, որ տխուր անցյալը թողենք, բոլոր երկիրները ազգերի մեջ է կա այդ հարցերը, բայց ինչպես կարող ենք անել զորանանք որպես հայ, որպես տաղանդով մենք հայեր ենք, տարբեր տեսակ, տարբեր երկիրներում բոլորս գնացել ենք, կարող ենք միանալ իրար հետ եւ ուժեղացնել մեր Հայաստանը եւ նոր սերունդին, մեր երեխաներին, ապագա երեխաներին սովորացնել, որ դեռ մենք միշտ արվեստագետներ ուժեղ ունեցել ենք մեր հայ ազգի մեջը, բայց never give up, պետք է շարունակենք, որովհետև կա եւ հայտնել, մենք այստեղ էլ ենք նաեւ բոլոր ուրիշ արվեստագետներն էլ, որով ամեն մեկ իրեն աշխատանք ունի, իրեն միտքեր ունի, միանանք իրար հետ եւ այդ մտքերով գեղեցկացնենք այս երկիրը, այս աշխարհը։ Շնորհակալություն, ես նորից ուզում եմ մեր ունկնդիրներին ասել, որ մենք այսօր իսկապես հրաշալի հյուրեր ունենք, պրոդյուսեր Գայանե Սիմոնյանը եւ նրա կյանքի վերջին 3 տարիների անբաժան ընկերը նկարիչ, դիզայներ, քանդակագործ, ուսուցիչ Շավարժ Սիմոնյանը։ Շնորհակալ եմ, որ եկաք։ Հրաժեշտից առաջ Շավարժ ինչ կուզենայր ասել մեր ունկնդրին։ Շնորհակալ եմ հրավիրին ձեզ այս հաճելի տեղը, պարոն Համլետ, մենք ուրախ ենք ձեզ հրավիրենք մեր ցուցահանդեսին շուտով, շնորհակալ ենք մեր հերոստացույցի մարդկանց, բոլորը մեր եղբայրներին, հյուրերին մեր, մենք պայքարում ենք, մենք սիրում ենք Հայաստանը, պիտի սիրես Հայաստանը, որովհետև առանց Հայաստանի ոչ մի բան չկա։ Այլ երկ չունենք։ Գարե։ Ես նմանապես Շավարժի հետ համաձայն եմ եւ նորից եմ ասում, ես շատ այս 3 տարվա մեջ սկսա արդեն 6 անգամ է գալիս եմ, կարծես կանք չեմ ուզում առնեմ, որտեվ շատ մեր Հայաստանը գեղեցկացել է, մեր արվեստագետները մեծացել են, ես ուզում եմ խոսամ, որ շատ գոհ եմ մեր հայերից եւ կարանք դեպի ավելի լավ գնալ, այսինքն good's to great։ Եվ ինչպես Շավարժը ասեց, մենք շատ ուրախ ենք, որ մեզի հրավիրեցիք, պարոն Համլետ, մենք ձեր աշխատանքն է գիտենք երկար տարիներ, ասված թող ձեր նմաններին երկար տարիներ պահել եւ վերջի ցուցահանդեսներին է ձեզի կհրավիրենք, հույսով ենք շուտով կտեսնվենք։ Նաեւ ուզում եմ ասել, որ Շավարժը ձեզ համար սա յուրահատուկ սարքել է, ուզում ենք նվիրել ձեզ։ Շնորհակալություն, հրաշք է։ Ձեզի նվիրում ենք Շավարժի աշխատանքը։ Տեսնում եք, պարզվում է, որ հաղորդավար աշխատելն է լավ գործ չի, նման նմերներ կարող է ստանալ։ Շնորհակալ եմ, Շավարժ, ես հույս ունեմ, որ մենք ձեր առաջիկա ցուցահանդեսին ներկա կլինենք եւ միասին կուրախանանք։ Իսկ այսօրվա համար մեկ անգամ եւս շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Համլետ, նորից։ Սիրելի բարեկամներ, ահա այսպիսի հրաշալի հյուրերի հետ էինք մենք այսօր Փակ TV-ի տաղավարում
եւ պիտի ասեմ, որ փակտիվի շարունակելու է ձեզ առաջիկայում էլ ուրախացնել նման անակնկալ հանդիպումներով։ Մի մոռացեք, որ փակ նշանակում է փաստեր, անակնկալներ, կարծիքներ։ Այսօր կարծում եմ դուք առիթ ունեցաք անակնկալների հետ առնչվել, իհարկե հետաքրքիր փաստեր վերեցին մեր հյուրերը, իսկ նրանց կարծիքները մեզ համար շատ կարևոր են։ Լավ մնացեք, ցտեսություն։